խոսում ենք ի վերջո քաղաքական սերնդափոխության մասին, որտեղ հեղափոխության բառենս ավելի շատ օգտագործում են քաղաքական սերնդափոխություն, չէ՞, մեր աչքի առաջ, մեր մասնակցության, մեր աջակցության, մեր տղաները, մեր աղջիկները, երեխաները, այդպես ասենք, որտեղ շրջանավարտ են, թե կրտսեր ընկեր են, ի վերջո այդ երկու տարբեր սերունդ են արդեն եկան, հա, որ գնացին հրապարակ, այդպես ասենք, քաղաքական հրապարակ։ Համար քանի որ եւ քանի որ հրճակվեց, որ բոլորս մասնակից ենք, բանի արդեն ակտիվ ենք, ինքնակազմակերպող ենք, գիտեք ինչ կարևոր բան բաց թողնուվեց, իսկ այդ 100 օրը այդ մասնակցին ինչ տվեց։ Մասնակցին, որ իրականացրեց այդ բանը, որովհետեւ մենք կենտրոնացանք, չգիտես ինչի, ու շարունակում ենք կենտրոնանալ 100 թե 101-երորդ օրը։ Չէ, մասնակից այդ, որովհետեւ այդ քաղաքական սերնդափոխությունը, որ իրականացվեց փողոցում ցանցային ձևով 100 հազարավոր, այդպես ասենք, երիտասարդների, ես անվանում եմ միշտ պարմանիների, դրա մեջ եւ պատանիներն են, դպրոցահասակ, չէ, բարձր դասանցների, անգամ միջին դասանի պատանիներ, հեղանուտանիքներով, բոլոր տարիքի սովորողներն են եւ երիտասարդները 28 թվական եւ ասենք 30-ից 35 տարեկանները, էլի երիտասարդական տարիք հաշվեն, պարմանի դրանց անվանում։ Այս պարմանիները, որոնք իրականացրեցին այդ սերնդափոխությունը քաղաքական 101-երորդ օրը, ինչ են ասում, որտեղ է իրենց ասելիքը, ինչպես է լսեն, հնչեց թե չհնչեց, որովհետև դա հասունության, քաղաքական արդեն հասունության, որովհետև ենթադրում եմ, որ Նիկոլ Փաշինյանի կառավարության միջոցով, կառավարությունում իրենց ներկայացուցիչների միջոցով, չէ, որտեղ կառավարության ներկայացուցիչները փողոցում էին, իրենց ընկերներն էին, չէ, իրենք եկան իշխանության նաև, իրենց են ներկայացնում, կամ հարցի ձևով ասենք շարունակում են իրենց ներկայացնել, թե չէ, ինչպես են պահպանում այդ կապը, կա այդ կապը, թե չէ, թե կտրվեց այդ կապը օրինակի համար, չէ, կարևոր հարցեր են, որովհետև ամենակարևոր բանը այդ կներ, որ այդպես ասենք փողոցի հետ հարգանքով փողոցին, ես նկատում եմ, որտեղ մարդն է, դրա հումանիշը հասարակական կյանքն է, հասարակությունն է, ես ինքս հանրակրթության, հա, գործիչ եմ, հա, այդ փողոցի հումանիշն է, հանրակրթությունը, ընդհանուրի կրթությունը, այսինքն որտեղ մենք բողոք ընդվզումը այդ անունը դրենք օլիգարխացում, թե անունը դնենք, ուրեմն, մեկուսացում, հատվածականություն, հենց դրա համար է, որ հասարակություն չի, որ տարբեր շերտեր են ապրում իրարից մեկուսացված հակառակը, ոնց որ իրար հաշվին, եւ դա բերել էր անհաղորդության, ճշնամության մի ամսի մակարդակի, որը դեմ ընդվզեց հենց պարմանիների մեր սերունդը, եւ լավ արեց, էլի, այս առումով, այսինքն դա կներ լսել իրենց, տեսնել իրենց, իսկ այդ միայն խոսքով չի, նաեւ տեսնել, թե ինչ փոխվեց իրենց կյանքում։ Գիտեք, ես օրագիր եմ վարում, մի դեպ ձեզ պիտի պատանեմ, շնորհավորեմ, հաջորդ ամիս կլինի օրապատումի, բլոգապատումի, որտեղ ես պատմում եմ իմ կյանքի։ Այո, իհարկե, կրթահամալիրի կայքը բացեք, առաջ էջում գրված է կրթահամալիրի տնօրենի օրագիրը, ես ինձ բլոգն եմ վարում, հա, եւ այդտեղ 1500-երորդ կլինի։ Այսինքն շատ հետաքրքիր կենսագրություն, օրագրություն, օրապատում է։ Ես ինչի համար ասեցի, այսօրվա իմ գրի հենց վերնագիրն է դա, ինչպես անել, որ փոփոխությունները անձի միջոցով ամեն մի բնակավայր մտնի, որովհետև ամենուրեք բանը բողոքում են, որ փոփոխությունները մեզ չի հասել, հա, իսկ ինչպես պիտի հասներ, այդ մասնակցի միջոցով պիտի հասներ, այսինքն ինքը պետք է դառնար այդ փոփոխությունների կրողը, իրականացնողը, եւ այդ ձևով տաներ բնակավայր, տաներ տուն, թաղ, գյուղ, չէ, ցանց դառնար, ցանցային կազմակերպում դառնար, այսինքն ոչ միայն իշխանափոխությունը, սերնդափոխությունը այդ ցանցով դինամիկ է պես իրականացվել, այլև շարունակվել հակառակ դեպքում ինչ է ստացվում, ով պիտի անի, ում առաջ է խնդիրներ դնում, էլ եղավ իշխանություն, էլ եղավ ենթակա։ Ես կարծում եմ կարևոր բաներ եմ ասում, որովհետև ամենավտանգավորը փոփոխությունների այս դինամիկայի դանդաղումն է, կամ վերացում, կամ պակասում, նկատելի է դա, այհարկե նկատելի է, ինչով է պարունակավորված, դե ես ասում եմ գործողության պակաս, փոփոխությունների այս հնարավորություններից մի բան դիներ, հորձանու տալիք,
որը ասենց քաղաքը, հանրապետությունը պետք է այդ փոփոխություններից հանրությունը դրան պատրաստ էր։ Հող, դե գիտեք ինչ կա, պատրաստը դրված է նրան։ Կամ նրան ոքեր, որ սա իրականացրեցին այդ ձեր ասած կտրուկ արագ պատրաստ էին դրան։ Իզորու էին։ Բայց փոփոխությունները իրենք իրականացրել են, սերնդափոխությունը իրականացրել են, եկել ես դու դարձել ես պատասխանատու։ Այսինքն դա երկու կարգավիճակ, պատասխանատուի եւ անպատասխանատուի։ Հիմա անպատասխանատուի կարգավիճակից դու արդեն պատասխանատու ես, որովհետեւ սերնդափոխությունը այո դու կենտրոնում ես։ Ես ոչ միայն կառավարության անդամների նկատմամբ եմ։ Ես խոսում եմ այ պարմանիներից յուրաքանչյուրի այդ խմբերի նախաձեռնությունների կարևոր չի նրանք։ Բայց լիազորությունները իրավունքները առավել իրենց ձեռքում են։ Կառավարության էլի եկավ նույն բանը, ուրեմն շահագնային է փոխվել։ Ոչինչ։ Հա, չէ, ես չեմ ուզում որ այդպես լինի։ Ես ուզում եմ հակառակը, որ ես ասում եմ ինձ անընդհատ ստացվում այդ դինամիկայի հանկարծ պակասն է, այդ փոփոխությունը։ Այդ դինամիկան որտեղ ինչ գործողությունների մեջ կուզենայի այս ընթացքում տեսածնինեի։ Ամեն օրինակի համար, որ մի քանի կոնկրետ օրինակներ ասեմ, անմշակ ողջ չլիներ, օրինակ, մեկ էլ տեսնել բահը մարդը վերցրել են, հա, տասնա եւ հողել են եւ հողի համար կռիվ լիներ երկրագործության բանի, որովհետեւ այն բոլոր աշխատանքները, որոնք խանգարում են, օրինակ կրթության գա Հզան առաջի երթին ինձ տուն է պետք է այս պարտադիր 12 ամյակը բան շփրտային մի կողմ։ Ասեն, ես չի կարում, սպասեք, բայց երկրագործ ես գյուղերում կամ այսքան չարած գործ կա, ինչի՞ մարդին պարտադրում 3 տարի պարազիտի պես նստի բանանի, որ ինչ լինի։ Բայց աշխատանքը պետք է անի, չէ՞։ Այս բան, այս բաները խոչընդոտում են։ Ամենա մեծ ցուցանիշը պիտի լիներ ձերքը քոր գալը։ Ես ձերքը քոր գալիս է այդ աշխատող մարդու, որ ուզում է փող ստեղծի, փող աշխատանքով փող ստեղծի։ Այսինքն մենք ամենուր պետք է տեսնենք այդ փող ստեղծող մարդկանց, իրական արդեն աշխատանքով։ Արարող ասեք։ Արարող սովորական իր հացը հանապազորիա բոլոր տարի։ Ուրիշ մի քանի բան, հա, եթե եկանք այսպես սահմանկրթության մի քանի էլեմենտ էլի առանձնացնենք, կամ հանրային միջոցով փոփոխություն, որ պետք է արդեն տեղի ունեցած լինի։ Ինչը շարունակեմ ինձ առնով, տեսեք, մենք ամեն տարի ես օրինակները որ բերեմ, հանկարծ բան չլինի, դա գովազդի, որովհետև կրթահամալիրը, որ այնքան հայտնի է, որ դրա կարիքը իրոք չունի։ Ոչ սովորողների, ոչ ուսուցիչների, հատկապես որ սովորողները, ուսուցիչները ամեն մեկը իրենց բլոգն ունեն, իրենց Facebook-յան տարածքը, մեդիայում եւ ինչպես ասում են, գովազդի անգամ բան համակարգում են պետք չի, իրենք անում են այդ բանը։ Այս տարի շատ մեծ էին այն մարդկանց աշխատողների, գործընտրողների, ովքեր կրթության մեջ ուզում են աշխատանք։ Միաժամանակ ապրում են 3 սերում, սա փաստա, միաժամանակ ապրում են, չէ՞, 20 տարի հաշվարկով եթե հաշվես, հա, միջին տարիքն էլ հաշվես 70, հա, այդ նշանակում է 3 սերուն միասին ապրում են, հա, եւ այստեղ այդ հաշտությունը պետք է լինի, չի կարող չլինի, որովհետեւ կյանքը այդպես է ստեղծված, հա, եւ հատկապես այդ փորձառությունը, որովհետեւ այդ սերնդի մեջ փորձառություն այհերո չգնանք, հիմա հարգանքով Ռագանջալյանը նստած կրթահամալիրի հիմնադիրներից մեր անգլերեն ուսուցիչը Շուշանի, Լիլիթի անգլերենի ուսուցիչը, ինքը հիմա էլ առաջատարն է, ինքը մի կողմից զիջում է եւ ուրախությամբ առաջամղում չէ երիտասարդների, որ գալիս են, որովհետեւ եկողը իր աղջիկն է, նաեւ հենց անգլերեն ուսուցիչը, որ հիմա ծոցոր է եւ բալ, ուզում ասեմ, մյուս կողմից էլ ինքը շարունակում է, որովհետեւ ինքը չի կարող օգտակար չլինել, ես չլինել, եւ չի կարող մի ամբողջ սերնդի այդ հակահեղափոխականությունը, եթե ինքը չի դառնում մասնակից այսօր փոփոխությունների որևէ կարգավիճակով, բարձր պիտի քայլ կողքանի, քայլ հետանի, օրինակ հարթակը ես նկատում եմ գլխավոր թողնի իր երեխային, այ երեխան ոչ միայն անձնական երեխան է, այլև իր ուսանողն է կամ աշակերտն է եւ այլն, բայց մեկը, ուրեմն այս կապը պետք է անպայման լինի եւ անպայման մեր այս 30 տարվա փոքր։ Ինչու եք բացատրում, այսպես ասենք, ջահելությամբ իրենց, ամբորցությամբ, թե նաեւ մեծ ամբիցիաներով կամ մեծ ինքնավստահությամբ։ Բոլորը միասին կա։ Եվ ես դրա համար եմ ասում, երևի 100 օրը ներելի է ասել, որ ահա այդ պիտի լիներ, բայց երբ որ 101-րդ օրը ինքը պետք է տեսնի, որ այդ դժվարությունները, որոնք կան, խնդիրները, առանց այդ փորձի իմաստության, առանց այդ փորձառության, խորհրդատվության,
հա դրանք լուծում չեն առանց քո ուսուցչի, հա որևէ կարգավիճակում դու ընտրի այդ ուսուցչին, ուսուցչին չեն պարտադրում, ուսուցչին ի վերջո ընտրում են։